Անցնող մի քանի շաբաթները սկսանք սերդել եւ տեսնել թե ինչ է սրբակորձություն եւ սուրբ կյանք ապրիլը։ Եվ այսօր ծևոմը շարունակությունը պիտի լա, երբ մեկումը անց կյանքը սրբակորձության ընթացքի մեջ է, անոր գողքին նաեւ կընթանա Քրիստոսի աշակերտ ըլլալը։ Անց մոր սրբակորձության կյանքի մեջ կհառաջանա, նաև կհառաջանա Քրիստոսի աշակերտ ըլլալու կյանքի մեջ։ Ասի շատ կարևոր է միասին գերթան։ Եվ այսօր գուզեմ նայենք եւ տեսնենք թե ինչ է աշակերտը։ Ինչ բաներ կգնգալվի աշակերտեն, եւ երբ որ Հիսուս իր աշակերտները ընտրեց, ինչ ուզեց որ իրենք ընեն։ Այս աշակերտության հարցը լուծելու համար պետք է մենք Մարկոս առաջին գլխուն 16-18-րդ համարները գարտանք, որպեսզի ստանա գսե Հիսուս, երբ Գալիլեայի ձողուն եզերքը գկալեր, դեսավ Սիմոնը եւ Սիմոնի եղբայրը Անդրիասը, ձովը ուրգան նետած, որովհետեւ ծկնորս էին։ Հիսուս անոնց ասավ. Եկեք իմ ետևես, եւ մարդոց որսորդ մի դինեմ ցես։ Անոնքալ իսկույն թողուցին իրենց ուրգանները ու հետևեցան անոր։ Հետաքրքրական է, Հիսուս կգանչե առաջին իր աշակերտները եւ գսե՝ «Եկեք իմ ետևես»։ Առաջին քայլը, որ աշակերտը պետք է առնե, Հիսուսի ետևեն երթալն է։ Պետրոսի եւ Անդրեասի բարակային շատ հստակ է, գտեսնենք, որ Հիսուսի ետևեն երթալու համար պետք է ցկեին իրենց աբրուստի ճամփան, իրենց կորձերը եւ այն գենցաղը, որ շատ հավանական է, որ իրենց մանկութենեն վարժված էին, սորված էին ընել ցկնորսությունը, բոլորովին պետք է ցկեին, գրնալալ, որ իրենց ընտանեկան բիզնեսներ ադիգա, կորձներ, անալ պետք է անորալ հրաժեշտային եւ երթային Հիսուսի ետևեն։ Հետաքրքրական է, որ Պետրոսը եւ Անդրեասը Հիսուսի մասին շատ բան չէին գիտեր։ Եվ Հիսուս գուզե, որ իրենք իրենց կյանքը Հիսուսի մեջ ինվեստնեն։ Մեկու մասին, որ շատ բան չէին լսած, եւ չէին գիտեր, եթե այս անցին ետևեն երթային, ինչ պիտի լար իրենց կյանքին ընթացքը կամ վերջավորությունը։ Չէին գիտեր Հիսուս ուր պիտի առաջնորդե իրենց, կամ թե ուր պիտի իրենք երթային կամ ինչ պիտի ընեին։ Կարևոր թասմա այստեղը, Հիսուս կգանչե սովորական մարդիկ, որ իրեն հետևին։ Այնադեն ծկնորսությունը սովորական կործ մներ։ Եվ ինչ որ կգարտանք Պետրոսի եւ Անդրեասի մասին, Գալիլեայի ձովուն եզերքը գսե, անոնք ծկնորսություն կնեին, իրենց կյանքը այդ է։ Այսօր Աստված դագավին չէ փոխած իր գերբերը, գործելագերբը։ Այսօր անգամ եւս Աստված կգանչե սովորական մարդիկ, որպեսի իրեն հետևին։ Ես ու ցուն բեչունինք հատուկ դիտողներ ունենալ, կամ թե մասնավոր իմաստությունը, կամ կարողությունը, որ քերազանց է ուրիշ անձերեն, որ մենք կարենանք Քրիստոսի աշակերտը ըլլալ։ Հիսուս ոչ թե միան կգանչե իրենց ասելով «Հետևեցեք ինձի», անգևերշը խոստում մը գուտա. «Հետևեցեք ինձի, որբեսի ես ցեզի մարդոց որսորդն եմ»։ Հիսուս պարզապես կործ մը չի դար իրենց, որ իրենք գիտեին ընել, եւ ամիջապես գրնային սկսիլ, եթե մենք մեր օֆիսը վերջերս մեկը տարիքը բավական առաջացած էր, ցկեց գործը, եւ պետք ունեցանք փնտրել մեկը, որ իր գործը գրնա առնել, եւ գրցազուս շատ փորձեցինք գտնել անձը, որ այդ կարողությունները կամ թե այդ փորձառությունը ունի, որպեսի, երբ որ այդ գործը առնե, ինք
կգարնա ամիջապես կլուխանել։ Բայց աշակերտին բարակային կտեսնենք, որ Հիսուս խոստումը գնեցելով ես ձեզի պիտի բաժեցնեմ մարդոց որսորդ ըլլալ։ Ասել է թե փորձառության մեջ ունինք Քրիստոսի հետևող ըլլալու և մարդոց որսորդ դառնալու։ Կարևոր մասը այն էր, որ Անդրիասը և Պետրոսը հակառակ որ իրենց ծկնորսութենեն զակ ոչ մեկ բան գիտեին, պատրաստ գտնվեցան Հիսուսի հետևելու և խոստումին վստահելու, որ Հիսուս իրենց մարդոց որսորդ պիտի լիներ։ Հատուկ նպատակ ուներ Հիսուս իրենց համար։ Եվ ինչ էր այդ նպատակը? Մարդոց որսորդ ըլլալ։ Մարդոց որսորդ, այսինքն մարդոց Հիսուսի առաջնորդել, որ իրենք էլ Հիսուսի հետևորդներ ըլլային։ Աշակերտները, այս երկու աշակերտները նախ պետք է փապակ ունեին մարդոց որսորդ ըլլալու։ Հետաքրքրական է, որ եթե մեկը քեզի կորձմը դա եւ ասե ας կորձ գուզեմնել եւ չես գիտեր կորձը ինչ է։ Ինչպես գրնաս ասել, որ ես ας կորձը գուզեմնել։ Ձևոմը ադի գպատայր։ Բայց անգյավելի մեկ բան հոսքը ստագանա թե Պետրոսը եւ Անդրիասը Հիսուսի վրա գախվեցան, այսինքն Հիսուսի դեսնելով ձևոմը սիրարվեցան Հիսուսի հետ եւ ինչ որ Հիսուս ասել իրենց պատրաստ էին ունելու, իրենց կորզմ վիդեանցներ, որ չէին գիտեր ունել, բայց գվստային, որ այդ Հիսուսը, որոն վրա իրենց հույսը տրին, իրենց գրնա սորվեցնել մարդոց որսորդ ըլլալ։ Ճիշտ նույնպես ալ, ամբոր Հիսուսի հետևորդ պիտի ըլլա, պետք է նաև փապակ ունենա մարդոց որսորդ ըլլալու, որ բնականաբար չի կար այլ վարժության հարց կուզե և աստված է, որ պիտի բաժեցնե մեզի մարդոց որսորդ ըլլալու։ Եվ ամենը կարևոր այն է մարդոց որսորդ ըլլալու, որ մենք աստուծո սիրտը ունենանք։ Սիրտը, որ Գաբրի Մատթեոս 22:37-ին համաձայն, կսե սիրե դերը քու աստվածդ ամբողջ սիրտովդ, ամբողջ անձովդ և ամբողջ միտքովդ։ Այս է պահանջը Քրիստոսի հետևելու և մարդոց որսորդ ըլլալու։ Ոչ մեկ ուրիշ բան։ Requirement, job requirement այս է, որ մեկը գարենա Քրիստոսի աշակերտ ըլլալ և հետևի իրեն և մարդոց որսորդ ըլլալ։ Սիրե դերը քո Աստվածդ ամբողջ սրտովդ, ամբողջ անձովդ և ամբողջ միտքովդ։ Երբ որ մեկը Հիսուսի սիրտը կունենա, սրտով կսկսի սիրել Հիսուսը և Հիսուսի սերը իր մեջը կթափանցե, այն անձը նաև գրնա ունենալ սիրել չսիրվելիք անձերը։ Մենք այսօր մեծ դժվարություն ունենք, ամենքս էլ։ Եթե մեկը հաջելի է, կսիրենք անոր։ Եթե դժվար անձ մենք ասենք, ես այսօր այդ գլուխ չեմ գնալ, մեկ կողմ գտնենք, ասենք, չեմ գնար այս անձին այդ դիլնել։ Բայց ամբոր Քրիստոսի սիրտը ունի, գրնա սիրել նաև չսիրվելիք անձը։ Երբ որ Հիսուսը կսիրենք մեր ամբողջ անձովը, անիկա մեզի կպատճարե, որ գամենանք, փափակ ունենանք, որ ինքը մեզի ձև դա և ըլլանք մենք իրենպես։ Իր ձևը առնենք, իր պատկերը առնենք։ Եվ երբ որ կսիրենք Հիսուսը մեր ամբողջ մտքովը, այնադեն պիտի փնտրենք Հիսուսը ավելի մոդեն հասկանալ, ավելի մոդեն ճանչնալ, որպեսզի Հիսուսի հատկությունները մենք մեր վրա առնենք։ Եվ այդ ձևով է, որ մենք փապակը պիտի ունենանք Անդրիասի և Պետրոսի պես, որ մեր կյանքը Հիսուս ինքը գերդե, ինքը շինե։ Ինչ կպատահի, երբ որ Հիսուսը կսե եկեք Անդրիասի և Պետրոսի կսե եկեք իմ ետևես, կսե ամիջապես ինչերին ուրգանները ցկեցին և Հիսուսի ետևեն կացին։ Եվ ամբոր գուզե աշակերտ ըլլալ, ամիջապես կհնազանդի։
Չնստիր հաշիվներ, է ասանգնեմն է ինչ գլա, ասիգացկեմն է ինչ պիտի վնասեմ, իր շահել չիպներ, միայն գուզեր աստուծո գամքը գադարել, և ամիջապես գհնան ձանցի։ Եվ գտեսնենք, որ Պետրոս և Անդրեաս ճիշտ այդրին։ Երբ որ Հիսուս կանչեց, առանց վարանելու, առանց խորելու, առանց մտածելու, գշրելու, վերցնելու, տնելու, ամիջապես Հիսուսի հետևեն կացին։ Քրիստոսի աշակերտը, երբ որ Քրիստոսի ձայնը լսե, ամիջապես մտիկ կնե և կհնազանդի։ Երկրորդ, Քրիստոսի աշակերտ լալու համար պետք է մենք մեր անձերը դանք, որ Քրիստոս ինքը մեզի աջեցնե և մեծնե և իր հասակին հասցնե։ Եվ պեսացիս 4:13-14 կսե, մինչև որ բոլորս հասնինք հավատքին և աստուծո որդին ճանչնալու միապանության գադարյալ մարդու վիճակին, Քրիստոսի լիության հասակի չափին, որպեսզի ալ ասկեիդ մանուկ չլանք, դարուբերած ու վարդապետության ամեն հոբե հոսհոն կշված, մարդոց խաբեբայությամբ, որոնք կմոլերեցնեն խորամանկության հնարքներով։ Այստեղ շատ հստակ գնե, որ ամբոր Քրիստոսի աշակերտը կդառնա, այլևս իր կենտրոնացումը Քրիստոս է, և Քրիստոսի իր կյանքի մեջ կատարելիք գործին վրա, որ միակ մեր նպատակը գլա աջիլ և Քրիստոսի նմանիլ։ Երրորդ, Քրիստոսի աշակերտը կանչված է, որ ուրիշներ բերե այս ճամփուն, որ մեջ ինքը կգալե Քրիստոսի հետ։ Անդրեասի համար կգարթանք, որ ամենալավ անձներ մարդիկ Քրիստոսի բերելու։ Եվ մենքալ, երբ որ Քրիստոսի աշակերտը գլանք, նույն բարդականությունը կստանցնենք, որ մարդիկ Քրիստոսի բերենք, որ կյանք ունենան և ալ ավելի կյանք ունենան։ Շատ անգամ շատ ուրախանանք մեկը, որ աբաշխարե վերստին ծնունդ ունենա, կսենք դերոջ եկավ, հետո կմորնանք անանցին, մեկ կողմ կծկենք, և այդ անձը չի գրնար հոգևորաբիս աջիլ և մեծնալ, որովհետև մեկը չի գա իրեն առաջնորդող, օգնող, որպեսզի իր հոգևոր կյանքի մեջ աջի։ Ուրեմն մարդոց բերելը անդին, Քրիստոսի առաջնորդելը անդին, մեզի գինա, որ անոնց աջումին հոգ տանի, ուրիշներ կարենան այդ կյանք ունենալ, որ Քրիստոս խոստացավ իրեն եկողներուն։ Եվ վերջին, Քրիստոսի աշակերտները առաջնորդներ դառնան Քրիստոսի օրինակով, որ ծառայությունով է։ Հովանու 13:12-17 մեզի շատ հստակ կերպով կբացատրե աշակերտին վարվելակերպը ինչպես պետք է լավ, ինչպես պետք է մարդոց հասնի։ Կսե, երբ լվաց անոնց ոտկերը և առնելով իր հանդերձները թարցյալ սեղան նստավ, ասավ անոնց, «Գիտեք ինչ ըրից եզի, դուք վարդապետ ու դեր կգոչեք զիս և ճիշտ կսեք, որովհետև այնպես եմ, ուստի եթե ես դերս ու վարդապետս լվացի ձեր ոտկերը, դուք ալ պատրաստ եք լվալու իրարու ոտկերը, որովհետև օրինակ մտվի ձեզի, որպես ինչպես ես ըրից եզի, դուք ալ ընեք. Ճշմարտապես, ճշմարտապես կհայտարարեմ ձեզի, ծառան իր դիրոճմե մեջ չէ, ոչ ալ ղրգվածը զինք ղրգող է մեծ է. Եթե գիտեք այս բաները, երանելի եք, եթե ընեք զանոնք»։ Քրիստոսի ծառան խոնար անցմն է։ Քրիստոսի աշակերտը ծառայությունով է, որ իր սերը մարդոց հանդեպ կհայտնե և Քրիստոսի սերը կդարածե։ Եվ ասիգա կբահանչե, որ ամեն տեսակ հպարտություն, ամեն տեսակ քորոզություն Քրիստոսի աշակերտին մեջ են վերնա։ Քրիստոսի աշակերտը ամեն առիթ կփնտրե, որպեսզի մեգումը ծառայության հասնի։ Եվ շատ անգամ կծախողին գասոր մեջը, գսենք Քրիստոսի աշակերտն ենք, կուզենք աստուծո համար գործել, բայց այս կարևոր գետը, որ ամենաթյուրին և ամենաբարձ բանն է, որ գրնան գնել,
Շատ անգամ այսօր մեջ գցախողին արիտներ փախցնելով, որ ուրիշներու պետքին հասնենք, իրենց ծարայենք։ Եվ Քրիստոսի աշակերտը թիրք եւ համբավ չէ, որ գտնրե։ Ճանաչում չէ, որ իրեն համար արժեքավոր է, այլ իր նպատակը, կարևորագույն նպատակը այն է, որ ուրիշներ Անդրիասի պես Քրիստոսի առաջնորդեն։ Քրիստոսի աշակերտը կփափակի ծառայել ուրիշներուն, ինչպես Հիսուս ծառայեց։ Եվ այդ ընելով նաև մենք կծառայենք մեր Տեր Հիսուս Քրիստոսի։ Հիմա կտեսնենք, որ այո, շատ լավ է, սրբակորզության կյանքը ամենակարևորն է, բայց սրբակորզության կյանքը կորզնականի դառնալու համար Քրիստոսի աշակերտ լալ մգա։ Եվ դերը գամի քալ գիրագի պիտի շարնագենք այս ծառայության հատկությունները սերդելով, եւ պիտի տեսնենք, թե դերը մեզ մեն ինչ կբանչե իբր իր աշակերտ։ Դերը օրհնենք։